Շիրակարտլի սպորտուլի թամեշեպի օրետես 23-ից պարգլիպշի գորշի խաշուրսը դա կասպշի գարբենշի մարաթոնի չատարդա ադգիլոբրի ուրպտաներթաց սպորտուլ ակտիովաշի խելի սուպլեպիս ծարմումատ Միխարիա դրևանդելի գոնիսցի էվա, շարշենեց մի ուղեմոնեց էլ ուղեմոնեց իրուելի ատգիլիս խոբելի վար, դղես մե որի ատգիլի ավիղը, կարգի իկտեմորող շիրե չատ արդիստար, առավց պետների վարում է որի ատգիլիս է վար. Հալի աս այնտերես ուղունիս է բայի ուղասումց է չայախարը թամաշեպի զապսումը թամաշեպի ոտի ուզավորի ձեսարի ոտի ուզասամիտա խովը չենիտաց իկրեմամ գավսի խոնիս դեպեպի ռոմելից խելսուսխովս սպորտիսատատ ճամթելից խորեպի Հիքնևա կարտուր չինդավովաշի, կալատ բուրչի, պեղ բուրչի, ասերոմ սա ինտերես ուզապ պուլի գոյելիս, ոյլավ մունացիլ ես մինա մադրովա ուտխաչ, ոյտ ու զալիան նիշնելովանի ճանսաղի ծխորեպիս ծեսիս ծախալիս է բա խեշեց ովադա, ինդա ա